Ինչպես կարգավորել էլեկտրական ցուցանակները։ Սկզբում այն միացնում ենք հոսանքից։ Մեր ցուցանակը ունի ինֆորմացիայի տեղադրման USB տարբերակ եւ Wi-Fi-ով նրան միանալու եւ հեռակա թարմացնելու տարբերակ։ Լան քարտի տարբերակ չունի։ Այն նոտբուքով գտնում ենք մեր ցուցանակի Wi-Fi-ին, որից հետո տեղադրում ենք նրա հետ եղած դիսկից նրա մեջ ու նրա համար կարգավորումներ սարքելու համար նախատեսված ծրագիրը։ Ծրագիրը տեղադրելուց հետո արդեն կսարքենք դիզայն, այսպես ասած, թե ինչ ցույց տա մեր վահանակը։ Ահա ծրագիրը։ Որտեղ արդեն պետք է տեղադրենք տեքստեր եւ մեր վահանակին ասենք, թե մի տեքստից մյուսը անցում ինչ էֆեկտով լինի, որից հետո սեղմում ենք ուղարկել կոճակը։ Իջավ ծրագրի կարգավորումների սկսելը, սկզբում անում ենք գլխավոր կարգավորումը, նշում ենք, թե մեր տաբլոն ինչ չափի է։ Ստանդարտ պարոլը 100, 160, 168։ Ստեղից նշում ենք մեր էկրանի չափերը, default դրած էր 160-ը 32-ի վրա։ Սխալի դեպքում մեր տաբլոն սխալ պատկեր է ցույց տալիս։ Մեր տաբլոն իրականում 96-ը 48-ի վրա են չափսերը։ Եթե չեք իմանում կոնկրետ չափսը, փորձերով կարող եք այսպես գտնել, մի հատ թիվ գրել, որից հետո ուղարկել վահանակին ինֆորմացիան, պետք է վահանակը ճիշտ ցույց տա, ճիշտ չափսերով ընդհանուր վահանակով։ Եթե ճիշտ է, հետեւաբար մեր վահանակի չափսերը սրանք են։ Որից հետո արդեն սկսում ենք ձևավորումը, թե ինչ ցույց պետք է տա մեր վահանակը։ Սկզբում օրինակի համար այստեղից կարող ենք ավելացնել տեքստ։ Այստեղ նշում ենք օրինակ XXX, այստեղից նշում ենք չափը, ֆոնտերի տեսակը եւ ուղարկում ենք։ Մեր տաբլոն արդեն ցույց տվեց մեր 3x-երը, որպեսզի մեր տաբլոն ցույց տա այլ տեքստեր, սեղմում ենք նոր ծրագիր, որտեղ նորից ավելացնում ենք օրինակ տեքստ, որտեղ գրված կլինի 3 հատ Y եւ ուղարկում ենք։ Այդ տաբլոն սկզբից ցույց կտա X, որից հետո Y եւ հերթով փոխվի։ Մեր նշած տեքստի բաժնում այստեղ կա թե ինչ էֆեկտներով գրվի մեր տեքստը։
այստեղ հերթով փորձելով մենք արդեն կարող ենք նշել, թե որ ձևով մեր տաբլոյի վրա գրվի հետևյալ տեքստը։ Սեղմում ենք play և գրում ենք։ Այստեղից արագությունը խոսքով այս ճաշակի ձևավորում ենք, թե հետևի ֆոնը ինչ գույն լինի, քանի որ մեր տաբլոն միագույն է, շատ գույներ չենք կարող նշել։ Հետևի ֆոնը, թե ինչ հետո ուղարկենք արդեն մեր մոտ Y-ները ցույց տալուց արդեն ֆոն պետք է լինի։ Ավելացնենք երրորդ, այստեղ կա կալենդար, որտեղ գրվի ամիս ամսաթիվը, տեսքով գրվի ինչ հերթականությամբ, քանի որ մեր ցուցանակ ունի նաև ջերմաստիճանի ցուցում, կարող ենք այստեղ նաև տեղադրել, որ նա ցույց տա ջերմաստիճանը, սկզբում ավելացնում ենք ծրագիր, որտեղ տեղադրում ենք արդեն ջերմաստիճանը։ Խոսքով այստեղս ճաշակի ձևավորում ենք, որից հետո ուղարկում ենք մեր տաբլոյին, արդեն մեր տաբլոն ունի խոսքով հիմնական կարգավորումները սրանք են, մնացածը արդեն ըստ ճաշակի։ Խոսքով մնացած ձեր ճաշակի ըստ ձեր ուզածի արդեն կարող եք տեղադրել, հետաքրքրության համար տեղադրենք մի հատ նկար, տեսնենք թե ինչպես այն ցույց կտա։
ուրեմազրել այսքանը ստանալ այս նկարից։ Խոսքով վերջ հիմնական սա էր, այստեղ կա 3D տեքստ, տեքստը ինչ ձև պետք է ցույց տա։ Ես հիմա արդեն վերջնական սարքեմ, մեր տաբլոթը ինչ պետք է ցույց տա, որից հետո ցույց կտամ ընդհանուր արդեն պատրաստի վիճակը։ Եթե Wi-Fi տարբերակ չունեք, կարող եք այն ուղարկել ինֆորմացիան ֆլեշկայի վրա եւ ֆլեշկայի միջոցով արդեն տեղադրելով մեր վահանակի USB պորտին ցել ինֆորմացիան վահանակի մեջ։ Վերջնական սարքելուց հետո խորտ տամ սախրանից տակ ձեր պրոյեկտը, քանի որ ինչ պատճառներով եթե վնասվի տաբլոյի մեջ ինֆորմացիան կամ օպերացիոն համակարգը փոխելուց հետո ջնջվեն այս ծրագրերը, հերթականությունը այս պրոյեկտի միջոցով դուք կարող եք այն բացել եւ ստանալ արդեն ձեր հին ծրագրերը եւ չեք կորցնի դրանք եւ ավելորդ ժամանակ չեք կորցրի այն վերականգնելու համար։ Ես որոշ չափով սարքեցի, այժմ ուղարկենք, տեսնենք ինչ ստացվեց։